Աստված ոնողացնա պարտական։ Չոբաննան Աստված ըղբիրյանը մն։ Միշտ ուրուր տոն քինել կելայինում, ուրուր ջանն ասում, ջան սկանում։ Ամառնը կյամա, աշխարհքս իլում լսնվումա։ Խուտահարքս սկսվումա։ Չոբանը վիշմին պենու հոգսը չքաշում։ Հրիվաննեն հրցունումը ասում, չոբան ախպեր, խիչս հիվներ այդ հոգսը վախտ են քաշում։ Միշտ իստի ամառնը չինական, խոտ պիտի ինի վեր ծմրնը հիվնետ օտեն։ Չոբանել ասմա, աստվածի մախպերին իլավ, խեպիտի դերդյանեմ։ Խոտ հարքը հնցնումա, չոբանը հալամին կրքը պտրե խոտ պիրիլու։ Արտերը հնձումըն, կալերը թակըմ, դերմաննացը մրիքնեն։ Չոբանը վեշ մին պեն անմչի։ Հրվնեն ասմըն, չոբան ախպեր, են դերմանը խեչս հացը մարակըտ, խեչս հեյվեններիտ հոգսը քաշում։ Չոբան էլ ասմա, աստվածի մախպեր ինի լավ ճուճկիլական հիվնես կտորը։ Ամառնը կյամա հնցնում, մոտ է սարերը ձյունակյամ։ Ծմառնը եվշ յավաշ մոտանմա։ Մինոր էլ չոբանը քշերավ քունտղա երակենում, տստնում ձյունը եկալա, ուրան տռանը չոքալ, հիվնեն էլ սուվուցութունան կտորվումըն։ Չոբանը երակենում, քինան ուրան աղբեր ըստուցեն կոշտը։ Աստված տստնումա վեր չոբանը շատ աբեքիպ։ Ասմա, հը, չոբան աղբեր, դերդդ ինչա։ Չոբան ասմա, պամուն կյուրյուր աղբերին իլավ, հունցուս ծյուն տամ, հիվներիս կտորում, է դուզյո թուն տարավ։ Աստված էլ ասմա, ես քեզ վախտեն դույղ ումրալ, Են վեր աշխարհքս իլալ ալսվալ, դու են վխտեն հիշտեղս իլալ, Են վեր սարերը ծյունա եկալ, դու հինչս իլալ ընելիս, դու քու հոգսըդ քաշալչս, ուզեց հալս ուրուշու իմյագյավ ապրես, Մհենգ ես միղավերը, աստված ընողանցնա պարտական։